Հարգելի գործընկերներ, իրավիճ կարևոր հաց ենք այսօր այստեղ քննարկում եւ ինչպես նշեց իմ գործընկեր Վաղարշակ Հակոբյանը, այո, բոլոր падգամավորները պետք է հերթագրվեին եւ խոսեին այս օրենքի կարևորության մասին։ Խոսեցին նաեւ այս օրենքի հետ կապ չունեցող բազմաթիվ հարցերի մասին, որոշ գործընկերներ խոսեցին համախմբվելու մասին, այնպիսի մարդիկ, որոնք համախմբվելու ժամանակ արագ լքեցին այն թիմը, որը իրենց բերել էր այս խորհրդարան, նրանք, պարոն Գևորգյանը, ամեն անգամ այս ամբիոնից խոսում է համախմբման և միասնականության մասին, մոռանալով, որ առաջինը ինքն է խախտել համախմբման, միասնականության և թիմային գաղափարախոսությունը և արագ լքել այն թիմը և դուրս եկել այս թիմից և ամեն օր խոսում է բարձրագույն արժեքներից, ամեն օր խոսում է վեհ գաղափարներից, այսօր էլ խոսեց և ասեց, որ էական չէ, թե ով կլինի այս խորհրդարանում, էական է, պարոն Գևորգյան, այս խորհրդարանում պետք է լինեն այնպիսի մարդիկ, որոնք ցանկացած պարագայում հավատարի մնան այն գաղափարներին, որոնց համար եկել են այս դահլիճ, այս շենք, զբաղվում են օրինաստեղծ գործունեությամբ, ոչ թե ըստ հարմար պահի լքում են այդ թիմը և գնում ուրիշ մարդկանց շահերը պաշտպանելու։ Եվ ընտրությունների արդյունքները շատ կարևոր են, ընտրություններում մասնակիցների կենսագրությունները և նրանց հետագիծը շատ կարևոր է, և կարծում եմ, որ այս ընտրություններում մենք չենք ունենա այնպիսի մարդիկ, որոնք կգան անձնական շահեր պաշտպանելու և կլքեն իրենց անձնական շահերը որևէ կերպ չհամապատասխանելու դեպքում։ Շնորհակալություն։